Ամառային զորակոչի հերթական զորահավաքը Երևանի կենտրոնական հավաքականում անցավ ինչպես միշտ։ Ծնողները դրսում անհամբեր սպասում են վիճակահանության արդյունքներին։ Այստեղ այսօր Կոտայքի մարզի ու Երևանի ապագա զինվորներն են։ Հավաքականից դուրս եկող ծնողները հիմնականում նույն արդյունքներն էին ասում։ Իրենց երեխաները ծառայելու են Լեռնային Ղարաբաղում։ Արցախի հավաքակայան, հա, Ղարաբաղ, այդ ձև ասեմ, որ ավելի։ Իսկ գոհ եք արդյունքներից այդ վիճակը։ Դե որ գոհ չնեմ, ինչ պետք է փոխվի դրանից։ Ղարաբաղ, ձեր տղան է։ Խորքուրն եմ ես, չէ, իմ ախպորս տղեն է։ Բայց ինչու եք հիմա։ Չուզվենք։ Թորսա։ Ձեր թորնի։ Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղ։ Մեր Արցախը։ Ինչ դրամադրվածություն ունի։ Ընտիր, մենք այդտեղ լզում էինք։ Ղարաբաղը, բայց այդ մեկը մածառայում է Մարտակերտում։ Անգամ մասնակցել է քարոզիա պատերազմին, վիրավորվել է։ Նորից այս պահին հիմա ինքը օդպուսկում է եկել աղբյուրը ճանապարհի, նորից վերադառնա ծառայության։ Այսինքն ձեր երկու որդին էլ շուտով Ղարաբաղում են։ Այո։ Որտեղ է։ Արցախ։ Հեն քերի։ Նուրքեր։ Նոյեմբերյան, նոյեմբերյան։ Հա՞։ Տես, ուրիշ բան չեմ ասեմ։ Մեր բալիկները շատերը սաղեթում են Արցախ, չէ՞։ Ինչ է համար հայրենիքը պաշտպանելու համար։ Թող այդ ղեկավարներից մի հատ երեխա ստելներ, մեկը գոյնա։ Ինչի՞ ձեզներ չեն թողնում։ Ձեր կարծիքով ինչ։ Կարող է ինչ որ խարդախություն կա, որ ներ չեն թողում, դուք չնկարեք։ Օրինակ ես իմ ընկերները եկել են հիմա, որ գնան ծառայության, մի հոգուց ավել չեն թողում ներս մտնեն, ես հիմա չեմ կարում, իսկ որ դուք նկարեք, ես կմտնեի, վիդեոն կնայի, շատ կուրախանայի։ Զորահավաքն առանց դժգոհությունների չանցավ, ծնողներից մեկն աղմուկ բարձրացրեց։ Իրավունք չունեն որդուն ծառայության 150 կիլոմետրից հեռու տանել, մինչդեռ Ղարաբաղ է ընկել։ Թուղթը քաշեց Արցախ։ Չգիտեմ ես հիմա ինչ անեմ, միջևերջ ես կբողոքեմ, որ իմ երեխի հետ ուղարկեն, ես ի վիճակի չեմ ես պահեմ։ Դավիթն ա քաշե։ Ինչ հույս ու իրան հույս չկա։ Երկու անգամ վիրահատված, ես էլ ինքս ոչ մի բան չունեմ, ես այդ մի հատ երեխ են ունեմ, ես հիմա ո՞նց անեմ։ Զանգիտես չկա, ես սպասում եմ զանգի։ Այսինքն միակողմանի ծնողազուր կա։ Այո։ Ինքը ոչ մի հարազատ չունի մորից բացի ցավը տանեմ։ Էս մի մերնա 10 օրականից որփա մեծացրել, սոված ծառավ ուրիշի պատի տակներ մեծացրերա։ Հիմա էս քինը ոչ կարա իրան տիրապետի հասնի Ղարաբաղ, մի կտոր հաց տանա իր երեխեն ուտա։ Էդի խղճի բան, աբա։ Ցանկանում եմ որ աշխարհի խաղաղություն լինի, բայց չի կարելի, չէ՞։ Ցավը քաշել է Ղարաբաղ, ոչ քաշել է Ղարաբաղ։ Մենք նա Ղարաբաղ, ինչի՞ համարակցում Ղարաբաղ։ Մանկական երեխայա։ Թե փող չեն տվել դրա համար։ Ոչ մեկին չեն հարցնում, դու ի վիճակի ես, պրիսյակին կարող ես ներկայ լինել։ Հնարավորություն կարաս ստեղծեց, որ գնաս հասնես Ղարաբաղ։ Որոսքի չեն տեսել որտեղ է Ղարաբաղը։ Պետությունն մի կոպեկ, մի լումա օգներ, ասրա որ ես եթե հասնի Ղարաբաղ։ Ես մարդը ոչ մի բան չունի։ Ու ասեմ, որ ինքը հայ էլ չէ, էդ էլ ասեմ ձեզի։ Բա ուր աստեղ մեր բանը ուր է, փոքրամասնության, չգիտես ինչ են անում, բա ուր է այդ բանը։ Ես դիա։ Հարցերը պետք է լուծեր, որ իմանար ինչ գլիցա, ինչ երեխայա։ Բա ուր է այդ բանը, հայերի պայքարում են, ընդ գոռում են, մենք փոքրամասնություններին պաշտպանում ենք, չգիտես։ Բա ուր է այդ փոքրամասնությունների պաշտպանող օրենքը, որտեղ է այդ օրենքը։ Քայլի ազացին 150 կիլոմետր, բալից պարզվավ, որ արդեն ուղարկեցի Ղարաբաղ։ Ինչի համար ասում են 150 կիլոմետր։ Մոտ 5 ժամ հավաքականի դիմաց անցկացնելուց հետո վերջապես հանդիպեցինք այսպես ասած այն միակ երջանիկ ծնողին, որի որդին մեղրիում կծառայի։ Մարջան, մեղրի։ Ընդամենը 5-6 հատ, սա Ղարաբաղ մնացածը։ Այ մեղրի, այ մեղրի։ Հարցնի դա։ Սա ամեն ինչը քայլու տարի Ղարաբաղ ճանաչում ենք։ Իմ տղեն Ռուսաստանից է եկել որ ծառայի հայոց բանակում։ Սոսե Բաղդասարյան, Մարաթովանիսյան, առաջին դրատվական։